Այդ Նաքսուն սպանեց Գիլջուին։ Ինչ, Նաքսուն։ Նա վերադարձել է։ Նաքսուն, մարդասպանը։ Նախորդ գիշեր այդ մոգը տանսու կիրառեց ուղիղ պալատի առաջ։ Դա այն հնարքն է, որ Նաքսուն էր միշտ կիրառում։ Աստված իմ, դա ճիշտ է։ Դա նրա հնարքն էր։ Մի րոպե սպասեք։ Նաքսուն մեռած է։ Ճիշտ է։ Ձեզանից բոլորը տեսել են, թե ինչպես է նրա մարմինը մեր աչքերի առջև մոխիր դարձել։ Այո, ճիշտ է։ Այո, բայց նրա հոգին դեռ ողջ է։ Ստվեր մարդասպանը վերադարձել է որպես փոխակերպված հոգի։ Ինչ, իսկապես։ Դա չի կարող պատահել։ Բայց Նաքսուն աղջիկ է։ Գիլջուին տղամարդ է սպանել։ Դա մի բարձրահասակ երիտասարդ էր դեմքը կապույտ կտորով ծածկած։ Նաքսուն հոգին տեղափոխել է, ճիշտ է։ Միգուցե նա այդ բարձրահասակ տղամարդու մարմինն է ընտրել։ Ուրեմն հավանաբար նա ավելի ուժեղ է դարձել։ Նա ի սկզբանե շատ ուժեղ էր, բայց հիմա անպարտելի է դարձել, որովհետև ավելի ուժեղ մարմին է ընտրել։ Գիլջուի սպանությունը նրա վրեժն է Չոնգուկվոնին իր մարմինն այրելու համար եւ իր մարդկանց վերացնելու վրեժը, բայց մենք ինչ կապ ունենք։ Այդ Սոնրիմն է սպանել Նաքսուին։ Անպարտելի Նաքսուն փաթաթված կապույտ շորով վերադարձել է, եւ Սոնրիմը անկասկած նրա հաջորդ թիրախն է։ Սա էր ամբողջ բամբասանքները, որ ես կարողացա լսել։ Գիլջուի մարմինը գտնելուց մի քանի ժամ է անցել։ Որտեղից այդ անիմաստ շշուկները։ Նման լուրերը սովորաբար կրակի պես են տարածվում ու չափազանցված։ Եվ դրանք հիմնավորված են։ Գիլջուին սպանող մոգը տանսու է կիրառել։ Դա հենց այն հնարքն է, որը Նաքսուն էր օգտագործում։ Ով է ասել, որ դա միայն նրա հնարքն է։ Ես էլ կարող եմ հենց հիմա կիրառել այն, եթե ուզեմ։ Եթե այդ շշուկները տարածվեն Սոնրիմի ներսում, ես ամբողջ պատասխանատվությունը քեզ վրա եմ թողնելու, այնպես որ աշխատիր այդ ուղղությամբ։ Այո,